Փարիգուն սիրելիներ, Աստծո փառք կուտամ, որ այս երեկոյալ արիթունինք միասին Տերոջը գենարար խոսքը սերդելու կխնդրեմ, որ ձեր աստվածաշունչերը պատրաստեք եւ փանակ Հովաննու 8-րդ գլուխը երկու բաժիններ պիտի գարտամ, բայց անգե առաջ եկեք աղոթքով միանանք եւ Տերոջը ներկայությունը խնդրենք։ Ապահայր ողորմած քթած ասված փառք քեզի, որ այս օրվան ընթացքին մեզ դարբեր վիճակները բահեցիր եւ երեկոյան այս կարևոր բահը մեզի գնձայես, որբեսի քու հավիդենական ճշմարտություն եղող խոսքդ սերդենք, սորվենք, ընկալենք եւ աջինք ու բդուղ բերենք, որքան շնորհակալ ենք քեզ մե քու անհուն եւ անսահման սիրույթ համար, քու փարության համար, քու ծրակիրներուտ համար։ Շնորհակալ ենք, որ դեսանելի եւ անդեսանելի դարբեր վտանգները մեզ գբահես։ Շնորհակալ ենք եւ գաղոթենք, որ այսօրվա սերդողությունը մեզ շինե, մեզի թաստիարագե եւ մեզի խթանե, որբեսի նույն վիճակի մեջ չմնանք, այլ գարենանք միշտ քեզ ընթորինագող եւ քեզ ցոլացնող ծարաներ եւ աղախիններ լանք։ Հիմա գխնդրենք, որ մեր սրդերը մտքերը գետրոնացուր քո խոսքի շուրջ աշխարհիկ բաներեն բարբված հերացած լանք եւ օրտյալ բահմ ունենանք միասին Սուրբ Հոգի ներկայության եւ ներկործության մեջ Հիսուսի անունով ամեն։ Սիրելներ 8-րդ գլխու 31-րդ համարեն մինչև 35-ի վերջը պիտի գարտամ, որոշ բաժինը պիտի սերդենք եւ ապա ուրիշ բաժին մնալ պիտի գարտամ։ Ուրեմն հետևենք Տերոջը խոսքին ընթերցումին Հովաննու 8:31-ն սկսյալ։ Այն ադեն Հիսուս իրեն հավատացող հրյաներուն ըսավ. Եթե դուք իմ խոսքիս մեջ գենաք, ճշմարտաբես իմ աշակերտներս կլաք եւ ճշմարտությունը պիտի գիտնաք ու այն ճշմարտությունը ցեզ պիտի ազատե։ Պատասխան տվին իրեն. մեկ Աբրահամի սերունդ ենք ու երբեք մեկուն չծարայեցինք, թուն ինչպես կսես, թե ազատ պիտի լաք։ Հիսուս պատասխան տվավ անոնց. ճշմարիտ ճշմարիտ կսեմ ցեզի, թե ամեն ով որ մեղք կգործե, անիգա մեղքի ծառայ է, եւ ծառան դանը մեջ հավիդյան չմնար, բայց որդին հավիդյան կմնա։ Դերորդներ Սուրբ խոսքին ընթերցումը գուզեմ բզդիկ ամփոփ վերակաղմը ընել, որովհետեւ գարենանք հասկանալ, որ ուր ենք սերդողության մեջ։ Անցյալ անգամ սերդողությունը սկսանք եւ գլխավորապես մեղքի մեջ բռնված գնգան պատմությունը գար։ Այդ գնգան գրոնական առաջնորդները բռնած էին եւ փերին Հիսուսի։
Սակայն իրականության մեջ անոնք գինը թադաբարդելու կամ գինը ամբարդ արձակելու այդ միտքը չունեին, հաբա գնգան վիճակը գործածեին, որբեսի Հիսուսին բռնեն սխալի մեջ, թադաբարդեն, ցերփակալեն եւ հրաբարագեն հերացնեն։ Այդ էր իրենց ծրագիրը։ Սակայն Հիսուս դեսավ վիճակը եւ թադաբարդեց այս կրոնական առաջնորդներուն, որոնք օրենքը իրենց ուզածին պես կներկայացնեին, իրականության մեջ իրենք թադաբարդելի վիճակի մեջ էին։ Հիսուս հասկացավ ամեն բան եւ գնգան ասավ. ուր են քեզ թադաբարդողները։ Եվ ապա շարունակեց ասելով. կներեմ, քնա եւ հետ այսու մեղք մի կործեր։ Ինչ շնորհալի վիճակ։ Մեկ կողմը գտեսնենք Հիսուսի շնորհալի վերապերմունքը, մյուս կողմեն մարդոց չար մտքերը, չար քահապարները, որոնք շուտով պատրաստ են թիմացինը թադաբարդելու եւ թիմացինին համար վճիր արձակելու։ Ետքը լույսի եւ խավարի մասին սերդեցինք եւ հիշեցինք, որ այդ բաժինի մեջ երկրորդ կարևոր ես եմ, որ Հիսուս ասավ. ես եմ աշխարհի լույսը։ Մարդիկ չար են եւ անոր չարություն գնե լույսը չսիրեր, լույսեն գհերանա, որովհետեւ լույսը իր չարությունը ի հայտ պիտի բերե։ Անոր լույսի մեջ կգալե կնշանակե դերոջը գեհդեվի, անոր խավարի մեջ կգալե եւ խավարը գսիրե, մեքենայապար այդ անձը սատանային գսիրե եւ գահաջեցնե։ Եվ ասոնք խիստ կարևոր ճշմարտություններ են եւ մենք պետք է որպես հավատացյալ քույր եղբայրներ արթուն լանք, որովհետև երբ ես կանչված եմ, լուսո որդի եմ, Հիսուսի գհեդևիմ, Հիսուսի լույսը իմ կյանքիս մեջ պետք է երևնա։ Ես չեմ գրնար, իրավունք չունիմ ուզած ադենս, ուզած նյութերու ադեն քողարկել լույսը եւ իմ հաշիվներուս համեմատ շարժիմ, անդեսեմ լույսը, անդեսեմ ճշմարտությունը եւ
գրոնական առաջնորդները այդպես կվերապերեին, այդպես կմոդենային, եւ անոր համար Հիսուսի գողմե անոնք թադաբարդելի էին, որ մի ետ կարինք Հիսուս կխոսի երթալու մասին, ասկե առաջալ այդ մասին արդահայտված է, եւ շուրջինները չի հասկացան, Հիսուս հստակորեն գխոսեր իր մահվան եւ ապա երկինք երթալու մասին եւ հստակորեն գսե որ եթե դուք չհավատաք, եթե դուք լույսի մեջ չկալեք, չեք կրնար իմ ետևես կալ, այդքան բարձ եւ հստակ, սակայն չեն ընդունիր, չեն հասկնար։ Հիսուս հստակ կնե որ անոր լույսի մեջ կքալե հավիտենական կյանք կունենա, անոր խավարի մեջ կքալե լույս դե անիգա պիտի մեռնի, անիգա թժող պիտի երթա, այսքան բարձ եւ հստակ է։ Հիմա գուքանք այն բաժինին, որ այսօր քանի համարներ ընթերցեցի եւ այս բաժինի մեջ գխոսենք ազատության եւ քերության մասին, ինչպես մեկը ազատ կլա, ուշագրավ է որ այն հրյաները որ ամիջապես Հիսուսի շուրջն էին, Աստծո խոսքը գսե որ անոնք հավատացին եւ Հիսուս այս հավատացող հրյաներուն գքաչալերը եսի խոսքը բահեն Սիրելիներ, խիստ կարևոր է Աստծո խոսքը բահել, Աստծո խոսքին հետևել, որովհետև Աստծո խոսքը ճշմարտություն է։ Եվ երբ կսե ցուկ իմ խոսքիս մեջ գենակ, ճշմարտաբես իմ աշակերտներս կլակ։ Ուրեմն աշակերտ ըլլալը գապ եւ առնչություն ունի խոսքին հետ, խոսքը բահելուն հետ, խոսքին համեմատ ապրելուն հետ։ Այն ադենգս է թուք իմ աշակերտներս գլակ։ Եվ գշարունակե ասելով, որ երբ խոսքը դեղ գտնե ծեր կյանքերու մեջ, այդ խոսքը ճշմարտություն է։ Սիրելիներ, աշխարհի մեջ շատեր գսեն այս կամ այդ բանը ճշմարտություն է, սակայն մարդկային փոխհարաբերություններու մեջ ճշմարտություն չկա։ Միակ ճշմարտությունը Տերոջը խոսքն է։ Նամանավանդ երբ Հիսուս կսե ես եմ ջամփան ճշմարտությունը եւ կյանքը։ Ուրեմն երբ որ ովևէ մեկը Հիսուսը գհերանա, ճշմարտությունը գհերանա։ Ճշմարտությունը հերացողը սխալի մեջ կլա, մութի մեջ, անորոշության մեջ կքալե
եւ անպայման գխարխափի եւ գինա։ Ուրեմն հոգևոր գիտությունը, որ Աստծո խոսքեն գուքա, մեզի մեղքեն հերու գբահե։ Եվ ես որպես հավատացյալ բարդավոր եմ դերոջ խոսքը գարթալու, սերդելու, հասկնալու եւ գիրարգելու։ Գիտենք, որ ճշմարտություն մգա։ Գսեն, թե որքան գաբրինք, այդքան բան գտեսնենք եւ գսորվենք։ Ուրեմն կյանքը մեզի գարաչնորդ է սորվելու։ Եվ երբ որ բանը գսորվենք, գիտությունը մեր մեջ կզարգանա, այն ադեն մենք ազատություն կունենանք։ Ուրեմն ազատությունը սորվելու հետ կապ ունի։ Դեք եւ որ օրինակի համար մեկը գարնենք, որ ուսման չէ հետևած, շատ մպաներ չի գիտեր, գաշկանտված գաբրի, քերի գաբրի, վախով գաբրի, բայց երբ որ մեկը ուսում արած է գիտության որոշ ջուղերեն քաղաքար ունի, սերդած է, այդ անց ավելի ազատ եւ համարձակ գլա։ Սակայն այս հավատացող հրյաներու խումբի մեջ որոշ հրյաներ ալգային, որոնք արարգեցին եւ գարտացված բաժինը գսե մենք հբարդորեն, գիտեք, երբեմն հայերս ալ այս հբարդությունները երբեմն ցույց կուտանք։ Ուրեմն այս հրյաներեն խումբը գսեն մենք Աբրահամի սերունդ ենք եւ մենք երբեք մեգումը չձարայեցինք։ Եվ հետաքրքրական է, որ սուտ կխոսին, թադավորած քիրքը մեզի հստակ կնե, որ 10 ցեղերը Ասորեստանի քերիկացին եւ հարավի 2 ցեղերը Փափելոն կացին։ Ասոնք պատմական ճշմարտություններ են։ Եվ նամանավանդ այս խոսակցության իսկ ադեն իրենք հռոմեական դիրապետության տակ են եւ գխոսին ազատության մասին։ Որքան հաջող մարդիկ, ինչու՞ չէ ներառյալ հավատացյալներ սուտ գխոսին։ Հիսուս ցույց տվավ, որ այս հրյաները փամը չեն գիտեր։ Եվ եթե փամը իսկ գիտեն, այդալ սխալ է, հիմք չունի, շինձու է։ Թուն ինչպես կսես, որ ազատ պիտի լաք։ Հիսուսը ստակ կնե, որ ազատությունը
մեղքի ջիրաններեն ազատված վիճակն է։ Հիսուս այդ գշեշտ է, որտև այդ ճշմարտություն է եւ այսօր բոլոր մարդկությունը մեղքի քերի է։ Երբեմն գսենք, որ մենք ազատ ենք այսնելու այդնելու, բայց իրականության մեջ ազատ չենք, քերի ենք։ Եվ Հիսուս այդ մասին գխոսի։ Ավելի անտին երթալով Հիսուս կխոսի հոգևոր ազատության մասին։ Իրենք այնպես կառնեին, որ եթե ֆիզիկապես մեգումը քերի չես, ազատ ես։ Հիսուս կխոսի հոգևոր ազատության մասին։ Եվ հոգևոր ազատությունը ավելի հիմնական է, ավելի կարևոր է, ավելի անհրաժեշտ է։ Եվ անիկա հավիտենական աստեցություն ունի։ Հոգևորապես ազատ լալ։ Մեր ազատությունը Հիսուսի դված օրինակով գսե դան մեջ ծարան այդ դունին անդամը չէ, այդ ընտանիքին չպատկաներ։ Հոն որոշ ժամանակ մը գրնա ապրիլ, գրնա ծարայել, բայց մնայուն այդ դանը մեջ չէ, այդ ընտանիքին հետ չգրնարըլալ, բայց երբ որ որդի ես, ժառանգություն ունիս, եւ այդ ընտանիքի մնայուն անդամ ես։ Գշարունակե Հիսուսը ասելով ինչպես մեկը մեղքի մեջ լալով գրնա ազատ լալ եւ լուծումը միայն որդիով է։ Այսօր բոլոր մարդկությունը քերության մեջ է, մեղքի քերության։ Ազատության միակ գերբը որդիով է, այսինքն Հիսուս Քրիստոսով։ Եվ ասիգա երեք ճշմարտություններ այսօր եւ վաղը գմնա նույն ճշմարտությունը անփոփոխ։ Եթե մեկը գուզե ազատ լալ որդիով բիդլա Հիսուս Քրիստոսով բիդլա։ Բայց ինչպես կլա ազատությունը։ Աստծո խոսքին զորությամբ։ Հետևաբար Աստծո խոսքին կարևորություն պետք է ընծայենք։ Աստծո խոսքին ժամանակ պետք է տանք եւ Աստծո խոսքը պետք է հասկանանք, որ արժեքավոր մնայուն արժեք ունեցող խոսք է, որ գաստե մեր ներգային եւ գաստե հավիտենականության։ Մնացած բաժինը երբ Հիսուս կխոսի գլխավորապես նյութը հայրն է, հայրացված։ Եվ դժբախտաբար այս հրյաները չեն հասկնար։
Հիսուս կխոսի հավիտենական ճշմարտություններու մասին եւ այս կրոնական առաջնորդները չեն հասկնար։ Եվ հետաքրքրական է, որ անոնք կսեն, որ Աբրահամ իրենց հայրն էր։ Մենք Աբրահամի սերունդ ենք։ Աբրահամի սերունդը լալ ֆիզիկապես մեկ նշանակություն ունի։ Բայց Աբրահամի սերունդը լալ հոգևորապես բոլորովին դարբեր նշանակություն ունի։ Հիսուս կխոսի հարաբերության մասին եւ գմեջբերե թե հորը հետ ինք հարաբերության մեջ է եւ ինք հորը փառքն է, որ կփնտրե եւ հորը գամքն է, որ կգադարե։ Այսինքն, եթե դուք հայրը չեք ճանչնար, որդին չեք ճանչնար։ Եթե որդին չունիք, հայրը չեք ճանչնար։ Ուղղակի այս ճշմարտություններով գսաստե իրենց, որ այսքան ժամանակ ժողովուրդին մոլորեցուցած եք, փամմթուկ չեք հասկացած եւ արիթալ չեք դար, որ ժողովուրդը հասկնա։ Ասոք մեկ նպատակ ունեին։ Նպատակը Հիսուսի սպանել։ Ասեր իրենց ծրագիրը։ Հիսուս կուքա գյանքի ճշմարտության խոսքերով իրենց օգնելու ուղղելու ջամփան ցույց տալու նպատակով, բայց իրենք իրենց մտքերում մեջ ծրագրած են, որ անպայման Հիսուսի սպանեն։ Եվ երբ իրենք Աբրահամի գխոսին, Աստծո խոսքը հստակ կնե, որ Եբրայեցիներու ներողություն Եսայա 41-ի մեջ Աստված գսե իմ սիրելիս Աբրահամի սերունդը կնշանակե, որ Աստված հadouk հաղորդակցության մեջ էր Աբրահամի հետ։ Աբրահամ լսեց Աստծո ճշմարտության եւ հնազանդեցավ։ Եվ գհարցնե, դուք որ գլսեք եւ գսեք, որ մենք Աբրահամի սերունդ ենք։ Ուր է ձեր հնազանդությունը։ Սիրելիներ, փնությունը գորոշվի ծնունդով եւ ծնունդը ծնողով։ Այսինքն, եթե Աստված քու հայրը դե, այն ադեն որդին պետք է ճանչնաս եւ ընդունիս։
Երկրորդ Պետրոս առաջին գլխուն սկիզբը գսե դրված են ասոնք որբեսի ասոնցմով աստվածային փնության հաղորդ ըլանք աստվածային փնության հաղորդ ըլանք ասել գուզե որ այսօր հավատացյալներ աստվածային փնության հաղորդ են ցևոմը երբ շնորհքով փրկված ենք նույն փնությունը ունենք եւ գրնանք հաղորդակցիլ հրյա գորանականներուն գսե եթե ծեր հայրը սատանա է թուք անոր փնություն ունիք Հիսուս բնավ չսեր որ ամեն մեկ մեղավոր իսկապես սատանայի որդի է բայց Եփեսացիներու երկրորդ գլխու առաջին համարներուն հիման վրա երբ կսե Թուք որ հանցանքներու մեղքերու մեջ մերած էիք ինք ցեզ կենթանացուց եւ այդտեղ գեիշե որ ժամանակին այս աշխարհին բռնած ջամփովը գկալեիք եւ փարգության որդիներ էիք ուրեմն չփրկված մեկը չգրնար ասել որ ես լավ շիդակ ուղիղ անձնավորություն եմ Աստվածաշունչը գսե փարգության որդիներ էիք այսինքն սատանային գհաջեցնեիք անոր ըսածները գգադարեիք Հիսուսը սել գուզե թե Փարիսեցիները եւ բոլոր գերծ հավատացյալները սատանայի որդիներ են Ինչպես կերևի այդ իրենց կործեր են սկադարած են մեր կործերը, մեր ըսածները եւ ըրածները մեր մասին գխոսին եւ մեր պատկանելիությունը ցույց կտան եւ որքան ըսկուշ լալու ենք ինչ կխոսենք ինչ կնենք նամանավանդ մարդկային փոխհարաբերություններու մեջ Հիսուս գտադաբարդե այդ տեսակ վիճակները այս կրոնական առաջնորդները խորեցան որ իրենց ջամփով իրենց արդարությունով գրնան երկինք երթալ բայց Հիսուս կսե ոչ չեք գրնար այդ Եվ այստեղ թե 42-րդ եւ 40-րդ համարները մեզի ցույց կտան թե նախ ասոնք Աստծո չեն սիրեր եւ ոչ ալ Հիսուսի սորվեցուցածները հասկացան Հիսուս կսե որ Սատանային զավակները գրնան գրոնական բաներ քիտնալ գրնան ավանդությունները բահել
սակայն չեն հասկնար Աստծո խոսքը։ Եվ գսե թե Սատանան սդախոս է եւ ոճրագործ է։ Վստահ եմ, որ գեիշեք ծննդոցի սկիզբը անիգա սուտ խոսեցավ Աթամի Եվայի։ Իսկապես այդպես գսե Աստված զաղրական մոդեցումը, սակայն դժվարությունը այդ էր, որ Սատանա ծրակրած էր Աթամի Եվայի մահը եւ անոր սերունդի մահը։ Եվ քիչ հետ կտեսնենք, թե ինչպես Գայենը Սատանայի զավակ ըլլալով մարդասպանություն հրավ, սուտ խոսեցավ։ Սատանան սդախոս է եւ մարդասպան է։ Եվ բոլոր սուտ խոսողները մեքենայապար գնդունին, որ իրենց հայրը, իրենց Աստվածը Սատանան է։ Հիսուս կսե, որ ամենակեշ քերությունը, երբ մարդիկ չեն հասկնար, չեն ընդունիր, որ իրենք փանդարգված են, թե իրենք կաշկանտված են, որքան դխուր երևույթ է, երբ մարդիկ այսօր չեն տեսներ իրենց պետքը, բոլորն ալ պետք ունին մեղքերու թողության, այն օրերուն Հիսուսի շուրջ հավաքված հրեաները, ներառյալ գրոնական առաջնորդները պետք ունեին եւ այսօր ալ պետքը նույնն է։ Փարիսեցիները եւ ուրիշ գրոնական առաջնորդները խորեցան, որ ազատ են, բայց անոնք հոգևոր քերության մեջ էին։ Հիմա բաժինը գգարտամ 48-րդ համարեն։ Բադասխան դվին հրյաները ուսին անոր, աղեք չեն գսեր մենք, թե տուն սամարացի ես, ու թև գա քու ներսդ։ Հիսուս բադասխան դվավ եւ ըսավ, իմ ներսս թև չի գա, հաբա ես իմ հայրս կբադվեմ եւ դուք զիս կանարքեք։ Իսկ ես իմ փառքս չեմ փնտրեր, գա մեկը որ կփնտրե ու գտադե։ Ճշմարիտ գսեմ ցեզի, եթե մեկը իմ խոսքս բահե, հավիդյան մահ բիդի չդեսնե։ Այն ադեն հրյաները սին անոր, հիմա քիծանք որ քու ներսը թև գա։ Աբրահամ մերավ, մարգարեները նույնպես, եւ թուն գսես, եթե մեկ իմ խոսքս բահե, հավիդյան մահվան համը բիդի չարնե։ Առաջնորդները Հիսուսի ասածները չեն թրջեր, բայց գահարցագին իր անցին վրա։ Իր ըսածները, իր բատմածները, իր սորվեցուցածները հիմա մեկում թրած ուղագի թիրախ իր անցն է, Հիսուսն է։ Թուն
Սամարացի ես։ Գնշանագե հերետիկոս ես։ Եվ հետևաբար, եթե հերետիկոս ես, պետք է սերպագալվիս եւ մահվան դադարդվիս։ Եվ գշորնագեն ասելով, որ քու մեջդ թև գա։ Ցեվոմը գամփաստանեն Հիսուսին։ Մինչ ինքը իր հայրը գբադվե, անոնք կուզեն ոտնագող խնել ամեն բան եւ զինք կդեսնեն հերետիկոս թադաբարդության արժանի անձնավորությունը եւ այս սերդողության ընթացքին 5-րդ գլխում մեջ հանդիպեցանք, որ անոր որդին չբադվեր, զանիգա ղրգող հայրը չբադվեր։ Այս հրյա առաջնորդներ իրենց փառքը կփնտրեին եւ Հիսուս իր փառքը չեր փնտրեր, այլ իր հորը փառքը անոր յետևեեր։ Ասոնք կփնտրեին իրենց անձին փառապանությունը եւ որ մեր շուրջը գնայինք, որքան կտեսնենք մարդիկ, նույնիսկ կրոնական առաջնորդներ, իրենց անձին փառքը կփնտրեն, փոխանակ ամեն բանի մեջ Աստծո փառքը փնտրելու եւ Աստծո փառք տալու։ Եվ Հիսուս կսկուշացնե ասելով, որ իրենց անհավատության պատճառով մեղքերու մեջ պիտի մեռնին։ Եվ հիմա կհրավիրե, որ իր խոսքին հավատան, որովհետև միայն իր խոսքը բահելով հավիտենական կյանք պիտի ունենան եւ հավիտյանս մահ պիտի չդեսնեն։ 51-րդ համարը այդ մասին գսե։ Այս մասին նախաբես սինագոգի մեջ երբ կսորվեցներ ըսած էր։ Հիմա գհայտնվի, որ դագավին հոգևոր առաջնորդները որևէ ըմբռնում չունին, հոգևոր բաները չեն հասկնար։ Որովհետև գսեն Աբրահամ մեռած է, մարգարեները մեռած են։ Ինչպես կրնա լալ որ։ Ինչպես կրնա լալ։ Եվ Հիսուս կբացատրի ասիգա։ Բայց այս խոսակցությունները որևէ համոզիչ վերջավորություն չեն ունենար, որովհետև իրենք կբնթեն, որ քու մեջդ քու ներսիթի թև գա եւ կհարցնենք ինչ որ Աբրահամ դեսավ գսե դերոջը օրը ինչ դեսավ Աբրահամ դեսավ իր կյանքն ու ծառայությունը երկրի վրա ինչպես որ դեսավ Աբաքա քաղաքը դեսավ հավատքով Եբրայեցիս 11-րդ գլխուն 10-րդ համարը գսե վասը ինք գսպասեր այն հիմերով հաստատված քաղաքին որուն ջարդարաբեդը ու արարիչը Աստված է Աստված Աբրահամի հadouk տեսիլք մը չդվավ մեր դերը
Գյանքի եւ ծառայության մեջ դեսավ հոգևոր ըմբռնումը ունեցավ եւ Աբրահամ աբակա թեփքերը տեսնելու որոշ կարողություն ունեցավ գրնան գսել որոշապես Աբրահամ Մեսիայի ծնունդը դեսավ Իսահակի հրաշքով ծնունդի մեջ իսկապես Աբրահամ դեսավ Քողկոթայի փորձառությունը Հիսուսի երբ ինք պատրաստ եղավ Իսահակը Աստծո զոհելու եթե 58-րդ համարը ավելի բարձ պիտի թարգմանենք գրնան գսել որ Աբրահամ կյանքի գոչվել են առաջ ես էի այսինքն Հիսուս որպես Աստվածորդի որպես Աստված քոյություն ուներ ահավասիկ մեկ ուրիշ հաստատ ճշմարտությունը որ Հիսուս կսե որ ես Աստված եմ դագավին ինչ պիտի ասե դագավին ինչ պիտի բացատրե անգամ եւս ինքզին կներկայացնե որպես հավասար Աստծո եւ ասիգա հрьяաներուն համար հայության մեղքն է եւ պետք է մեռներ Ղևտացված 24:16 այդ մասին գխոսի եւ վերջավորտյան գսե ուզեցին իրեն բռնել ուզեցին քարգոծել ուզեցին ցերպակալել բայց անոնց մեջ են հերացավ գսե ինչու գիտեք որտեւ դակավին ժամանակը եկած չէր միշտ հիշենք որ Հիսուս աստվածային ժամանակացույցով գշարժեր ոչ թե երկրավոր օրենքներով իր ժամանակը դակավին եկած չէր երբ գնայինք եւ գսերդենք իսկապես գհիանանք Հիսուսի քաչության գհիանանք Հիսուսի համարձակության որ անվարան ճշմարտությունը կներկայացնե ես եւ դու որքան ճշմարտությունը գիտնալու եւ ճշմարտության համար ապրելու ենք այդ է կարևորը եւ հրավիրեց որ այս գույր գրոնականները դեսնեն ճշմարտությունը հավատ կունենան եւ ազատ լան գիտեք ամենեն դժվար շահվելիք մարդիկ որոնք են որոնք մեր շուրջն են որոնք չեն ընդունիր որ իրենք պետք ունին գխորին որ իրենց աբրածը իրենց քիծածը ամեն ինչ կատարյալ է բայց ամեն մարդ պետք ունի փրկության եւ գահարցնեմ Տուն վստահես որ Աստծո կպատկանես գրնաս քաչորեն ասել
որ Տեր Հիսուս իմ անձնական փրկիչս է եւ ես Աստծո խոսքը գսիրեմ, Աստծո խոսքը կարևոր գտեսնեմ եւ Աստծո խոսքով գաջիմ։ Եթե գրնաս այդպես ասել, այն ադեն ուրախ եղիր, հավիտենական կյանք ունես։ Եթե ոչ, ողբերգական է եւ գհրավիրեմ թանկագին հոգի, որ Տեր Հիսուսի ճշմարության կաս անոր դված կյանքը ստանաս եւ որպես փրկված հիմակվնե սկսես ապրել հավիտենականության մեջ եւ Տեր օրհնե քեզ արադաբես։ Աղոթենք, Տեր շնորհակալ ենք այսօրվա սերդողության համար։ Գաղոթենք ով Տեր, որ այս ճշմարտությունները մեր կյանքերում մեջ դեղ գտնեն եւ ամեն մեկս ապրենք վերին նպատակներուն համար եւ մեր միակ օրինակը Տեր Հիսուսը ըլլա։ Գաղոթեմ ով Տեր ամեն մեկ քրոջ եւ եղբոր համար, որ մեզի միացած է, գաղոթեմ իրենց ընտանիքներուն համար եւ կյանքի փոփոխական վիճակներու համար, գաղոթեմ որ հավատագից քույր եղբայրներս գայուն եւ հաստատուն կյանք ունենան, օրինակելի եւ ընդօրինակելի կյանք, քեզի փառք բերենք ամեն ադեն, ամեն գերբով։ Քեզի գահանցնվենք ով Տեր, քեզի գահանցնենք այս երկրի նախագահը, ընտրությունները, քեզի գահանցնենք Հայաստան աշխարհը, աշխարհի վիճակները եւ գահավատանք որ ամեն բանի կարող ես տուն եւ ամեն բան բարի գործագից կնես։ Գփարավորենք քո սուրբ անունդ այսօր եւ հավիտյանս։ Ամեն։ Սիրելիներ, այս երեգո ուրախ եղա որ միասին եղանք, միասին ժամը իրար հետ անցուցինք Տերոջը խոսքին շուրջ։ Չեմ գիտեր թե ուղագի մեզի գմիանաս գամ ետքը այս սերդողություններուն գհետևիս իսկապես կփապակենք լսել ցեզմե մանավանդ երբ ցեզմե շադեր թե գիրակնորիա բատկամները յետ կամ շաբաթամիջի սերդողությունները յետք որոշ ագնարգություններ, որոշ քաչալերական խոսքեր գղրգեն, մեծապես կքնահատենք։ Ինձի համար դժվար է ամեն մեկուն քաչալերական խոսքին պատասխանել, բայց երբեմն գուզեմ արիթ ստեղծել շնորհակալություն հայտնելու ցեզի։ Ամեն մեկը գգարտամ գհետևիմ եւ երախտաբար դեմ ծեր աղոտներուն քաչալերական խոսքերուն շարունակեցեք քրել, շարունակեցեք ծեր ըսկացումները բաժնեկցիլ։ Աղոթող եմ, գշարունակեմ աղոթել ցեզի համար եւ գքաչալերեմ որ այս սերդողության մասին եւ Տերոջը խոսքի պատկամները որ գլսեք ուրիշներու յալ դեղյակ բահեցեք որբեսի ուրիշներալ օրտնվին
Հիմա ժամանակ եկած է որ ցեզի սեմ բարեկիշեր անշուշտ միշտ ակնկալելով որ եկող երեքշաբթի ժամը 8-ին կտեսնվենք իրարու հետ կսերդենք Տերոջը խոսքը նաև երեքշաբթիան առաջ գիրագի առավոտյան 11-ին ուղագի եթերով մեր պաշտամունքը գա գրնակ միանալ մեզի հետևիլ երկերուն աղոտներուն խոսքի մատակարարության եւ հոգեվորապես թունալ եսալ շինվինք եւ պատրաստվինք հափշտակության պատրաստվինք Տերոջը փառավոր կալուստին եւ հիմա գսեմ սիրելիներս առողջ մնացեք Հիսուսով մնացեք եւ բարի գիշեր